ձեզ եւ կրկին SPS ճամփորդական գրասենյակը ձեզ է ներկայացնում հերթական այս շաբաթվա մեր հատուկ արժեքները եւ ինչպես գիտեք անցյալ շաբաթ Սիլվանա գալերիում տեղ ունեցավ SPS ճամփորդական գրասենյակի համատեղ հյուրանոցների հետ իվենթը եւ նույնպես այդ օրը մենք ունեինք խաղարկություն նմանապես ինչ որ շաբաթ ուզում ենք մեր երախտագիտությունը հայտնել մեր բազմահազար հաճախորդությանը որ եւս մեկ անգամ մեզ հնարավորություն տվեցին լինելով SPS ճամփորդական գրասենյակը հյուրանոցների նաեւ top account-ը արևմտյան ափից նմանապես Եվ այժմ նախքան սկսելով այսօրվա մեր հաղորդումը գնանք եւ Rhoda Jimenez-ը, որը ներկայացնում է Apple Vacation-ը, մի քանի խոսք պետք է ասի այսօրվա այդ իվենթի կապակցությամբ եւ այնուհետեւ կշարունակենք Hello, my name is Rhoda with Apple Vacations. I am the sales manager for Apple Vacations, and we're here this evening with SVH Travel, who is a crystal account for Apple Vacations, and we're here enjoying the Armenian community. We are very pleased that we've had so much support through Glendale and all the community. SVH is our crystal account, so it's the highest honor you can actually get with Apple Vacations for the area. He is doing a fabulous job. We thank him so much. We thank the Glendale community as well for all their support. We are currently having charters to LA, Cancun, and Huatulco and Iztapa. Look out because we have some fabulous specials coming soon. Under $1,000 practically for all families. So tune in and you'll see all the specials coming in. Thank you. Rhoda Jimenez-ներ, որը ներկայացնում էր Apple Vacation-ը եւ ինչպես գիտեք, SPS ճամփորդական գրասենյակը այս տարի նմանապես առաջարկում է բազմապիսի special արժեքներ Apple Vacation-ի հետ մեկտեղ եւ այս առաջի հյուրանոցը ձեզ եմ առաջարկում Rio Creevy համար, սա 7 գիշեր 8 օրվա շրջագայություն է առանց կանգառի թռիչքներով առավոտյան գնալ եւ երեկոյան հետ վերադառնալ Եվ ամռան special արժեք եմ առաջարկում հանգստանալով Rio Creevy հյուրանոցային համալիրում 2 մեծ եւ 2 երեխա, երեխաները մինչեւ 12 տարեկան, մեր բացառիկ արժեքը լինելու է $4,198 Իսկ այս մեկը պետք է մենք այստեղից թռնենք դեպի Պանամա, ինչպես գիտեք, Copa Airline-ով ունենք առանց կանգառի թռիչքներ, մոտավորապես մոտ 6 ժամվա հեռավորության վրա է Եվ այնտեղի լավագույն լողափներից մեկի վրա գտնվող Sheraton Bihao հյուրանոցային համալիրը, որ գտնվում է Playa Blanca-ում եւ մայիս ամսվա special արժեք եմ ձեզ առաջարկում 7 գիշեր 8 օրվա շրջագայություն all inclusive եւ մեր բացառիկ արժեքը լինելու է $2,598 Իսկ գալով Huatulco-ի Dreams Huatulco հյուրանոցային համալիրը եւ ինչպես գիտեք նույնպես Apple Vacation-ը այս ամռան համար ունենալու է իր 7 գիշեր 8 օրվա առանց կանգառի թռիչքները Los Angeles-ից նմանապես եւ Dreams Huatulco-ի համար մեր բացառիկ արժեքը եթե գնաք ուրբաթ, հետ վերադառնաք ուրբաթ մոտավորապես 3 ժամ 20 րոպե հեռավորության վրա է լինելու է special արժեք եմ ձեզ առաջարկում հունիս ամսվա համար $2,398 Իսկ գալով Paradisus Cancun-ի համար եւ ամբողջ ամռան ընթացքում ունենք հատուկ special արժեքներ Paradisus Cancun-ի համար Իսկ այս մեկը 4th of July weekend-ի համար, այսինքն որ դուք գնաք Կիրակի հունիս 29-ին եւ հետ վերադառնաք հաջորդ Կիրակի հուլիս 6-ին մի քանի տեղեր դեռ ունենք, որ կարող ենք ձեզ այսպեսի special արժեքներ առաջարկենք 4th of July-ի այդ կապակցությամբ Եվ առանց կանգառի թռիչքներով 7 գիշեր 8 օր 2 մեծ եւ 2 երեխա, երեխաները մինչեւ 12 տարեկան հանգստանալով Paradisus Cancun հյուրանոցային համալիրում մեր բացառիկ արժեքը լինելու է $4,998 Իսկ գալով Extapa-ի համար եւ նույնպես ամբողջ ամռան ընթացքում մենք ունենք նաեւ 3-4-7 օրվա շրջագայություն նմանապես Այս մեկը 4 գիշեր 5 օրվա շրջագայություն եմ ձեզ առաջարկում, որ գնաք ուրբաթ, հետ վերադառնաք երեքշաբթի, միշտ փորձում ենք ամեն կերպով օգտագործել ոչ աշխատանքային օրերը եւ հունիս ամսվա հատուկ արժեք եմ ձեզ առաջարկում հանգստանալով Sunscape Dorado Pacifico հյուրանոցային համալիրում
որը պատկանում է AM Resort-ներին, եւ մեր բացառիկ արժեքը լինելու է $1477 2 հոգու համար։ Իսկ գալով Puerto Vallarta-ի օդակայանից մոտավորապես մոտ 20-25 րոպե հեռավորության վրա գտնվող Rio Palace Pacifico հյուրանոցային համալիրի համար եւ սա հուլիս ամսվա արժեք եմ ձեզ առաջարկում 5 օրվա շրջագայության պարագայում 2 հոգու համար լինելու է $1698 եւ միշտ ասել եմ, որ այս հյուրանոցային համալիրը Rio Palace Pacifico-ն այն գումարը, որ դուք տրվում է եւ այն ծառայությունը, որ դուք եք ստանում, համարյա թե միշտ կարող եմ ասել, որ չի համապատասխանում ի օգուտ հաճախորդությանը, որովհետեւ շատ լավ ծառայություն եք ստանում Rio Palace Pacifico-ից։ Իսկ գալով Cabo San Lucas-ի San Jose-ից Cabo San Lucas-ի արանքում իրենց միջանցքում գտնվող Melia Cabo Real հյուրանոցային համալիրը, որը օդակայանից գտնվում է մոտավորապես մոտ 20 րոպե հեռավորության վրա, 20-25 րոպե հեռավորության վրա, հուլիս ամսվա սպեշալ արժեք եմ ձեզ առաջարկում 2 հոգու համար $1698։ Այս մասով կրկին պետք է տեղափոխվենք այդ իվենթը, որը տեղի ունեցավ անցյալ շաբաթ SVH ճամփորդական գրասենյակի եւ Rio-ի հետ համատեղ իվենթը Silvana Gallery-ում եւ մոտավորապես մի քանի րոպեից եւ այժմ այս տեսանյութի ժամանակ նույնպես Sergin, որը ժամանել էր Մայամիից, իրենց corporate office-ը Միացյալ Նահանգներում գտնվում է Մայամիում եւ նույնպես նա եկել էր Մայամիից այս իվենթի համար եւ կարծում եմ այս հետաքրքիր նյութը շատ հետաքրքիր է լինելու եւ մի քանի րոպեից հետ կվերադառնանք։ Միացյալ Նահանգների արևմտյան ափին արդեն 20 տարի գործող SVH ճամփորդական ընկերությունը հերթական հաջողություններն է արձանագրում։ Մարտի 27-ին Glendale-ի 1731 West Glenox Boulevard հասցեում ընկերության գրասենյակի հարևանությամբ գտնվող Silvana պատկերասրահում տեղի ունեցավ հանդիսավոր արարողություն ի նշան SVH հայկական ճամփորդական ընկերության եւ աշխարհի լավագույն լողափերում 100-ից ավելի բարձրակարգ հյուրանոցներ տնօրինող Rio ընկերության արդյունավետ համագործակցության։ Արարողությանը ներկայ էին Rio-ի պատվիրակները Մայամիում գտնվող կենտրոնական գրասենյակից ընկերության փոխնախագահ Sergio Luis Piqué-ի գլխավորությամբ։ Well, first of all, we're so happy to be here tonight with the Armenian community in Los Angeles. I mean, for us, it's some of the best clients that we have in the States, and of course, SBH, our #1 account in all the West Coast in the United States. Very proud and very happy to be here. Really love the Armenian community and as clients, and we know that they're going to love our properties and the all-inclusive concepts. Ինչպես պարոնը վկայեց, SVH հայկական ճամփորդական ընկերությունը Rio-ի top account-ն է Ամերիկայի Միացյալ Նահանգների ողջ արևմտյան ափից։ Դա նշանակում է, որ ողջ արևմտյան ափից հենց SVH ընկերությունն է, որ Rio հյուրանոցային համալիրներին ամենաշատ հաճախորդների հոսք է ապահովում եւ օգտվում նրանց բարձրակարգ ծառայություններից։ Այս հանգամանքը լավագույնս նպաստում է Rio-ի հետ SVH ընկերության համագործակցությանը նաեւ գնային քաղաքականության առումով։ Ամերիկայի արևմտյան ափին Rio-ի բացառիկ սպեշալները SVH-ինն են եւ սա դեռ բոլորը չէ։ SVH-ը Միացյալ Նահանգների արևմտյան ափին միակ հայկական տուրիստական գործակալությունն է, որն ամերիկյան շուկայում ամենահայտնի Apple Vacation ընկերության հետ համագործակցության արդյունքում արդեն 7 տարի անընդմեջ արժանանում է Apple Vacation-ի Crystal մրցանակին։ Apple Vacation-ը ընդամենը մի քանի Crystal ճամփորդական գրասենյակ ունի, այսինքն Միացյալ Նահանգներում եւ հպարտորեն հայկական ճամփորդական գրասենյակ լինելով SVH-ը միակն է ամբողջ արևմտյան ափից։ Իդեպ այցելելով applespecials.com ինտերնետային կայքեջը Facebook-ում կկարողանաք մասնակցել 2 հոգու համար նախատեսված ճամփորդական ուղեգրի խաղարկությանը։ Ամբողջական փաթեթ օդանավ all-inclusive hotel Cancun-ում on-line խաղարկությունը տեղի կունենա մայիսի 31-ին։ Իդեպ այս արարողության ընթացքում նույնպես խաղարկություն տեղի ունեցավ։ Խաղարկվում էին American Express-ի 50, 100 եւ $250 gift card-եր։ Մեր երախտագիտությունն ենք եւս մեկ անգամ հայտնում այն բազմահազար մեր հաճախորդությանը, որ այսօր որի-որ տարին հնարավորություն են տալիս այսպիսի հետաքրքիր փակեջներ կազմակերպել եւ եթե հնարավորություն եք տալի խնայել, ինչու՞ չէ մեր հայրը թող խնայեն։ SVH-ի ծառայությունից օգտվելուց հետո բոլոր հաճախորդները նախընտրում են միայն այս ընկերությունը։ Շատ հեշտ չի այդպեսի հաջողություն ձեռք բերել եւ ես շատ հպարտ եմ, որ ունենք այսպեսի հայ հաստատություններ, որ կարողանում են այս երկրում այսպես հաջողությունների հասնեն։ Հոսեմ այսօր, որ Vicky-ն support անեմ, որտեվ շատ լավ մարդ մնեն his business of SVH travel, amazing
customer service. He's got an amazing staff and has the world to offer everyone. And with all of his experience, he travels the world, gives you those experiences, comes back and wants to share that with you. Այնպես որ ուշադրություն SVH-ից խմբակային շրջագայություն դեպի Ալյասկա օգոստոսի 23-ին 7 օր $1250 մեկ անձի համար ներառյալ օդանավն ու թաքսերը։ Եվս մեկ առաջարկ ավանդական խմբակային շրջագայություն դեպի Քանքուն Rio Palace Peninsula հյուրանոց 7 գիշեր 8 օր առանց կանգառի թռիչքներով հուլիսի 30-ին մեկ անձի համար ընդամենը $1600 ներառյալ թաքսերը։ Համաշխարհային զբոսաշրջային շուկայում արկա լավագույն առաջարկները SVH հայկական ճամփորդական ընկերությունից։ Վստահեք ձեր ուղևորությունների կազմակերպումը պրոֆեսիոնալներին։ Եվ ես մեկ անգամ հիշեցնեմ, որ այս նյութը, որ քիչ առաջ դիտեցինք, սա SVH ճամփորդական գրասենյակի եւ Rio հյուրանոցների համատեղ իվենտներ Silvana Gallery-ում։ Իսկ գալով Rivera Maya Barcelo Maya Palace հյուրանոցային համալիրը եւ սա ամռան հունիս ամսվա սպեշիալ արժեք եմ ձեզ առաջարկում 2 մեծ եւ 2 երեխա Երեխաները մինչև 12 տարեկան մեր բացառիկ արժեքը լինելու է $5298 եւ բազմիցս ամեն անգամ ասելուց նշում եմ, որ սա այն եզակի հյուրանոցներից է, որ շատ ավելի մեծ ուշադրություն է դարձնում երեխաների համար, շատ մեծ ուշադրություն է դարձնում պատանիների համար, երիտասարդների համար, իր լայվ երաժշտությամբ է գնում իր ամենօրվա գեղարվեստական հայտագրերը, առանձնանում է իր մի քանի ալակարտ ռեստորաններում, եթե մնում եք Barcelo Maya Palace հյուրանոցային համալիրը, նույնպես դուք կարող եք այցելել Tropical Colonial Maya Beach հյուրանոցները, որ գտնվում են ճիշտ կողքում այդ մեկ կոմպլեքսի մեջ։ Եվ եւս մեկ անգամ հիշեցնեմ 7 գիշեր 8 օրվա սպեշիալ արժեք SVH ճամփորդական գրասենյակի առաջարկվող արժեքը $5298 է բոլոր թաքսերը ներառյալ եւ մեկտեղ $2000 resort credit եք ունենալու նմանապես։ Իսկ գալով Պանամայի Rio Playa Blanca հյուրանոցային համալիրը, որ առաջի all inclusive հյուրանոցային համալիրը բացեց Rio-ն Պանամայում, եւ սա մայիս ամսվա սպեշիալ արժեք եմ ձեզ առաջարկում 8 օրվա շրջագայության պարագայում եւ մեր բացառիկ արժեքը 2 հոգու համար լինելու է $2398։ Գալով Վատուլկոյի Secrets Վատուլկո հյուրանոցային համալիրի համար եւ ինչպես գիտեք Secrets-ները պատկանում են AM Resort-ներին եւ Secrets-ները հանդիսանում են AM Resort-ների, այսինքն ամենաբարձր բրանդներից մեկն է եւ adults only, այսինքն երեխաներ չի թույլատրվում եւ 2 հոգու համար հունիս ամսվա համար ու որ գնաք ուրբաթ, հետ վերադառնաք ուրբաթ, SVH special արժեքը պետք է լինի $2598։ Եվ ինչպես գիտեք, մոտավորապես 1-2 շաբաթ է, որ SVH ճամփորդական գրասենյակը ձեզ է առաջարկում special հայկական ճամփորդական նավային շրջագայություն դեպի Ալասկա, որի մեջ ընդգրկված է օդանավը այստեղից դեպի Սիաթլից ունենալու ենք մեր 7 օրվա նավային շրջագայությունը եւ 4 հատ նավահանգստներում է կանգնելու եւ այնուհետեւ ինչպես նաեւ Կանադայի Վիկտորիա կղզին ենք լինելու եւ ամեն դեպքում պետքա գնացողները ունենան կամ green card կամ անձնագիր պետքա ունենան կամ certificate-ը, այսինքն նույնպես աշխատում է այս պարագայում եւ ինչպես գիտեք այս արժեքները մենք սկսեցինք $1250-ից այնքան մեծ աշխուժություն է առաջացել մեր այս արժեքները եւ այնքան շատ մեծ արագությամբ է լցում, որ այդ ամենաայժան տեղերը, որ ձեզ առաջարկում եք օդանավի տեղերը արդեն չեն կարողանալու տանք եւ ընդամենը $40 տարբերություն ունենք, այսօրվա մեր բացառիկ արժեքը լինելու է $1290։ Եվ սա հիշեցնեմ, օգոստոսի 23-ից օգոստոսի 30-ի համար էր հայկական նավային շրջագայություն SVH-ի կողմից նույնպես ներկայացուցիչ լինելու է այս շրջագայության ժամանակ եւ մեր բացառիկ արժեքը եւս մեկ անգամ հիշեցնեմ ամեն մի հոգու համար, որ 4 հատ նույնպես նավահանգստներում կանգնելու է նավը եւ մինչեւ անգամ inside passage-ով է անցնելու Քիչիկանում է լինելու Ջունիոյում, Victoria Island-ում եւ մեր բացառիկ արժեքը լինելու է $1290։
Այս մասով կրկին պետք է տեղափոխվենք իվենթը անցյալ շաբաթվա Հյուգո Ագիլերան, որը կրկին ներկայացնում է Rio հյուրանոցները, մի քանի խոսք ունի ասելու եւ հիշեցնեմ, որ նաեւ Rio հյուրանոցները այժմ Քրիբյանի Սան Մարտին կղզում նույնպես բացում են իրենց հերթական հյուրանոցային համալիրը։ Ցանկացած պարագայում կարող եք նաև մեզ հարցնել եւ այդ ինֆորմեյշները, այդ տեղեկությունները նույնպես կարող ենք ձեզ տրամադրել։ Այժմ տեղափոխվենք եւ մոտավորապես 1 րոպեից հետ վերադառնանք Հյուգոյի խոսքից հետո։ Hello everybody, we are here at Silvana Gallery at the SVH Tours and Travel event. My name is Hugo Aguilera, I'm Director of Business Development for Riu Hotels and Resorts. We are here actually celebrating our partnership with SVH Tours. It's been a long relationship, so you are in very, very good hands. Today we want to talk about the new hotels, the new openings, and what is new with Riu. We actually are opening our new hotel in Panama next week, April 4th. We are opening the first hotel in Playa Blanca, the Riu Playa Blanca. This is our first beach hotel in Panama. We are adding this second hotel in the country of Panama. The first one we opened was back in 2010 on Panama City. So we are able now to combine these adventure tours on the city, the Panama Canal adventure, plus the all-inclusive hotel that we are opening in Playa Blanca. The second thing we want to promote is about the Riu Palace San Martin. It's a new destination, it's a new hotel for Riu, located in one of the most beautiful beaches in San Martin on the French side. This will be open as early as June, so please stay tuned for this hotel as well. And then we also opened last year in December the new adults-only Riu Palace Jamaica in Montego Bay. This is a great hotel with the new added values that we are offering. New things coming, great hotel. It's a small property with less than 260 rooms, so this is perfect for those couples, for those adults who are looking for a nice quick or a nice vacation. So please stay tuned. We have more renovations coming for the hotels, and we are very happy to be here. Thank you very much. Հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ ցանկացած պարագայում SVH ճամփորդական գրասենյակը համագործակցելով Apple Vacation-ի ցանկացած հյուրանոցային համալիրների հետ եւ ավելի սերտորեն համագործակցելով Rio հյուրանոցների հետ նույնպես առաջարկում ենք մեր բացառիկ արժեքները եւ ինչպես գիտեք, հայկական խմբակային շրջագայություն է կազմակերպված հուլիսի 30-ից մինչեւ օգոստոսի 6-ը, որ լինելու է 7 գիշեր 8 օրվա շրջագայություն եւ SVH-ի ներկայացուցիչը նույնպես ձեր հետ լինելու, այսինքն ես այդ շրջագայության ժամանակ ձեր հետ եմ լինելու եւ մեր բացառիկ արժեքը դեպի ծովի նայող սենյակներով հիշեցնեմ, որ բոլոր սենյակները լինելու են Ocean View մեր տրամադրած խմբի համար այս բոլոր Wi-Fi-ը, որը մարդիկան որ պետք է ինտերնետ device-ին միանա, նույնպես ներառյալ է 24 ժամվա room service-ը նույնպես ներառյալ է եւ ինչպես գիտեք Rio Palace Peninsula ունի երկու stage իր activity-ների, այսինքն իր շոուերի համար եւ ինչու՞ չէ իր lobby-ում նաեւ իրանք այս նոր Palace-ի դեպքում ունեն իրենց նաեւ coffee shop-ը, sport bar-ը եւ շատ ավելի ինքնատիպ յուրովի à la carte ռեստորաններ են ձեզ առաջարկում ցանկացած պարագայում սա մոտավորապես 2 տարվա հյուրանոցային համալիր է եւ SVH-ը համագործակցելով կրկին ձեզ են ուզում առաջարկել շուկայի բացառիկ արժեքը 7 գիշեր 8 օրվա շրջագայություն դեպի ծովի նայող սենյակներով եւ ամեն մի հոգու համար մեր բացառիկը լինելու է $1650 Իսկ կյանքունից պետք է տեղափոխվենք Extapa, Barcelo, Extapa հյուրանոցային համալիրը Եվ կրկին հունիս ամսվա հատուկ արժեք եմ ձեզ առաջարկում առանց կանգառի թռիչքների պարագայում 4 գիշեր 5 օրվա շրջագայություն եւ մեր all inclusive երկու հոգու համար մեր բացառիկ արժեքը լինելու է $1598 Իսկ գալով Կյանքունի օթականից մոտավորապես 40 րոպե հեռավորության վրա գտնվող Dreams Porto Aventura հյուրանոցային համալիրը Եվ սա հունիսի սկզբների համար կարելի ասել super special արժեք եմ ձեզ առաջարկում, որ Dreams-ները սրանք 6 Apple հյուրանոցային համալիրներ են եւ նույնպես վերջերս այնտեղ դելֆիների համար հատուկ լողազան կառուցվեց եւ հիմա նույնպես այսինքն ովքեր որ մնում են այս հյուրանոցային համալիրում
ավելի մինիմալ ֆիերով կարող են նաև լողանալ դելֆիների հետ եւ երկու մեծ երկու երեխաները մինչեւ 12 տարեկան 7 գիշեր 8 օրվա շրջագայություն SVH-ի բացառիկ արժեքը պետք է լինի $4,100 Իսկ գալով նորից կրկին հունիս ամսվա համար մեր բացառիկ արժեքը Oasis Cancun-ի համար եւ հիմնականում միշտ ամեն մի բաջետի համար մենք ուզում ենք արժեքներ ձեզ առաջարկել նամանավանդ երիտասարդները, որոնք ուզում են լավ ժամանակ անց ունենան եւ կարիք չունեն այդքան շատ ավելի թափ հյուրանոցների գնալու, բայց ուզում են որ լինի ավելի affordable հյուրանոց եւ շատ ավելի համապատասխան արժեքով, նույնպես SVH ճամփորդական գրասենյակ այդ հնարավորությունը ընձեռնում է եւ ընդամենը $1,150 ձեզ ենք առաջարկում Oasis Cancun հյուրանոցային համալիրը 7 գիշեր 8 օրվա շրջագայության պարագայում առանց կանգառի դեպքում հունիս ամսվա special all inclusive Եվ ցանկացած պարագայում զանգեք, հարցրեք մեր ինչ որ մի տեղի համար մեր հատուկ արժեքները, դա կլինի ճամփորդությունների պարագայում, խմբակային շրջագայություններ, նավային շրջագայություններ եւ այս էլ մեր կազմակերպված հայկական խմբակային շրջագայությունները ավելի գնալով շատացնելու ենք, բացի այն ինչ որ անում ենք տարիներով, բացի այն ինչ որ միշտ տվել ենք ձեզ մեր special արժեքները Դրա հետ մեկտեղ նաև ունենալու ենք ավելի շատ հայկական խմբակային շրջագայություններ նմանապես։ Այսօրվա պարագայում երկու հատը ունենք Ջուլայի 30-ի համար Cancun, որ ինքս եմ ձերդ լինելու, եւ օգոստոսի 23-ի համար Ալասկանը 7 գիշեր 8 օրվա շրջագայություն ներառյալ օդանավը Լոս Անջելեսից ընդամենը $1,290 հիմա։ Եվ հաղորդման այս մասով պետք է շնորհավորենք այսօրվա մեր հանիմուն գնացողներին Սևադային եւ Անժելային եւ ի սրտե SVH ճամփորդական գրասենյակի կողմից շնորհավորում ենք եւ ցանկանում ենք ամենա լավն ու բարին իրենց ամբողջ համատեղ ընտանեկան կյանքը որ սկսում են նոր Եվ ցանկացած պարագայում այս հետաքրքիր երկի ներքո եւ ինչու՞ չէ ձեզ ենք ուզում ներկայացնել Secrets Mark-ի հյուրանոցային համալիրը, որը գտնվում է Cabo San Lucas-ում եւ կարծում եմ մոտավորապես կհավանեք այս ինքնատիպ տեսանյութը նկարահանված SVH ճամփորդական գրասենյակի կողմից եւ խմբագրված JJ Production-ի կողմից։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք Սևադային եւ Անժելային եւ այժմ տեղափոխվենք Secrets Mark-ի հյուրանոցային համալիրը Cabo San Lucas-ի միջանցքում գտնվող այս ինքնատիպ adult only հյուրանոցային համալիրն եմ ձեզ ներկայացնում։ You always make me smile when I'm feeling down. You give me such a vibe, it's totally bona fide. It's not the way you walk, and it ain't the way you talk. It ain't the job you got that keeps me satisfied. You love me so good, and that's what takes me high. Higher than I've been before. Your love that keeps me alive. Thought I should let you know that you're touching me so much. When I'm all right now, it's you I'm always thinking of.
Հույսով եմ, որ հավանեցիք այս տեսանյութը նմանապես եւ եւս մեկ անգամ շնորհավորում ենք Սևադային եւ Անժելային եւ ցանկանում ամենալավն ու բարին իրենց համատեղ այս ամբողջ ընտանեկան կյանքի ընթացքում եւ հիշեցնեմ, որ չմոռանաք SVH-ի բացառիկ արժեքները, հունիս ամսա մեր սպեշալ արժեքները դա կլինի Cancun-ի Oasis Cancun-ը ընդամենը $1150 կամ Rio Caribe 2 մեծ եւ 2 երեխա $4000 մոտավորապես $200 բոլոր տաքսերը ներառյալ $4100-ով Dream Sport-ը Aventuras բոլոր տաքսերը ներառյալ 2 մեծ եւ 2 երեխա առանց կանգարի թվիշներով 7 գիշեր 8 օրվա շրջագայություն մեր դեպի Ալասկա խմբակային շրջագայությունը ընդամենը $1290 per person եւ սրա մեջ ներառյալ է բոլոր տաքսերը եւ օդանավային տոմսի արժեքը նույնպես ներառյալ են մեր խմբակային հայկական շրջագայությունը Cancun-ի Rio Palace Peninsula հյուրանոցային համալիրը դեպի ծովինայով սենյակներով 7 գիշեր 8 օրվա շրջագայությամբ, որ ես ինքս անձամ ձեր հետ եմ լինելու եւ ցանկացած պարագայում կարող եք զանգահարել եւ կարող եք այցելել մեր կայքեջերը, դա կլինեն svhtravel.com, pleasantvacation.com, applespecials.com եւ այսօր յուրովի ինքնատիպ ձեզ ենք ներկայացնում allinclusivevacations.com կայքեջերը։ Այսօր այսքանը, շնորհակալություն, բարին ձեր հետ։